Բարի երեկո եւ բարի գալուստ հայկական ժամանակ տաղավարում զրուցելու եմ արձակագիր Հայկ Հովյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Հովյան։ Նախ ընդհանուր առմամբ քարոզարշավի 8-րդ օրն է այսօր, ինչ տպավորություն եք ստանում մինչ այս քարոզարշավի ընթացքից։ Երեք մենք տեսանք, որ ի վերջո կողմերը կամ ամենատարբեր ուժերի առաջնորդներ անցան կոշտ խոսույթի, Քոչարյանը խոսեց կռացած կամ իր բառերով ասած կզացած լինելու մասին, հետո համբալ բառը օգտագործեց, վարչապետը արձագանքեց եւ այսպես շարունակ։ Պարոն Հովյան, ընդհանուր առմամբ ինչի մասին են այս բոլոր խոսույթները եւ միմյանց թիրախավորելը, պատասխանելը, թեկուզ վիրտուալ հարթակում։ Նրա մասին են, որ ընդհանուր առմամբ ընդդիմությունը գաղափարական ծրագրային թեզեր չունի, առաջարկներ չունի, թե այնուամենայնիվ, որ քարոզարշավը մտնում է ավելի թեժ փուլ։ Շնորհակալություն հրավերի համար, առհասարակ չեմ կարծում ինչ-որ մեծ անակնկալներ պետք է սպասենք այս ընտրարշավից, ամեն ինչ գնում այն տրամաբանությամբ, որ տրամաբանությամբ եւ նախորդ մի քանի տարիների քաղաքական բանավեճերի ու խոսույթի բովանդակությունն է եղել։ Ինչ վերաբերում է այդ կոշտ հռետորաբանությանը, դե ենթադրելի էր առնվազն վերջին մի քանի տարիներին քաղաքական ֆրոնտների իրար հետ խոսակցությունը հիմնականում այդ ոճի մեջ է եղել, մի բառ էս կողմ, մի բառ այն կողմ, բայց խոշոր հաշվով անձնական վիրավորանքների, ինչ որ պիտակավորումների եւ նմանատիպ բառամթերքի օգտագործման է եղել վերջին մի քանի տարվա մեր ամբողջ քաղաքական խոսույթը, բնականաբար այդ ամենը տեղափոխվելու էր նաեւ ընտրական շրջան ու ավելի էր սրվելու։ Այսինքն քաղաքական դաշտը չի առողջանում, պարոն Հովյան։ Հնարավոր չէ երկխոսել, առողջ երկխոսություն, ծրագրեր, առաջարկներ, բանավեճեր։ Գիտեք, ես կարծում եմ այդ սոցցանցային տրամաբանությունն էլ դրա վրա ազդեցություն ունենում, որովհետեւ այդ տրամաբանությունը ենթադրում է նաև ինչ-որ ինտրիգային բաներ, ինչ-որ ավելի տենց վիճաբանություն, հա, մեղադրանքներ, ինքը ինչ-որ բան, այդ սոցցանցային իրականությունը իր մեջ այդ հայփ կոչեցյալ ասածը, հա, ունի, որ պիտի անընդհատ ինտրիգներ լինեն, որպեսզի հետաքրքրությունը այդ նայողի գամբված մնա քաղաքական process-ներին, երբ որ ինչ-որ խոսակցություն գնում է ավելի ակադեմիական, ավելի բովանդակային, ավելի ինտելեկտուալ փուլ, շատ օգտատերերի համար դա արդեն հետաքրքրությունը կորցրել է, այսինքն այդ էլ պիտի հաշվի առնել, որ այս սոցցանցային իրականությունը ստիպում է նաև քաղաքական գործիչներին որոշակի պրոակտիվ քայլեր անել, որպեսզի իրենց տեսանելիությունը, իրենց հայտնիությունը ավելի ու ավելի մեծ թափ հավաքի։ Ես կարծում եմ դա էլ է մեծ դեր խաղում, բայց ինչ խոսք քաղաքական բովանդակության չեմ ասի դատարկություն, բայց ինչ որ կարծրացած բան կա, ինչի մասին է մեր ընդհանրապես քաղաքական խոսույթը, այդ դավաճան, գրփող, թալանչի, այս սրա մեջ է ինքնություն ազգային։ Հա, ու ուրիշ ինչ պիտի լիներ, դրա շուրջ էլ լինելու էր նաև ընտրարշավը։ Եվ հասկանանք նաև այստեղ այսպես անընդհատ ինչ-որ արտաքին հետք փնտրելը կամ գտնելը, օրինակ, որոշ քաղաքական ուժեր, հատկապես ընդդիմադիր ուժերը իրենց դիրքավորել են այնպես Ծառուկյանը, Քոչարյանը, Կարապետյանը վերջին օրերին միայն դրա մասին են խոսում, թե մի մոռացեք իրենց բառերով ասեմ, խոպանչիների մասին, մի մոռացեք գյուղմթերքի մասին, Քոչարյանը օրինակ ասում է Ռուսաստանը կարող է զայրանալ եւ մեզ դուրս շպրտել ԵԱՏՄ-ից, Կարապետյանն ասում է, որ մենք այլ ընտրանք չունենք, մեր միակ տնտեսական դաշնակիցը կարող է եւ լինելու է Ռուսաստանի Դաշնությունը եւ լսում ենք նաեւ այդ իմաստով հակադարձումներ։ Հիմա ինչի մասին են այս հայտարարությունները, ինչու է փորձ արվում վախը գործիքայնացնել եւ արդյոք կան նման ռիսկեր, վտանգներ, որոնց մասին խոսում են օրինակ նույն Կարապետյանը, Քոչարյանը, Ծառուկյանը։ Արտաքին ուժերին վերագրումները բնականաբար լինելու էր, որովհետեւ ընդդիմադիր խոշոր բևեռները բնականաբար ցույց են տալիս իրենց լոյալությունը Ռուսաստանի հանդեպ, Փաշինյան, Պուտին վերջին հանդիպման ժամանակ Պուտինի խոսքերն էլ եւս ոնց որ նպաստեցին են դրան, որ այս քաղաքական ուժերին ավելի շատ նույնացնում են, այլ ակնհայտ է դառնում ռուսական աջակցություն այս քաղաքական թևին, Նույնը կարելի ասել նաև իշխանությունների մասով Երևանում տեղի ունեցած
գագաթնաժողովը ակնհայտորեն աջակցություններ նաև գործող իշխանություններին ու համենայն դեպս հանրության մոտ այդ ընկալումը կա, ուստի երևի թե տրամաբանական է, որ ամեն քաղաքական ուժ այն մյուսին փորձելու է մեղադրի արտաքին ուժերի աջակցություն ունենալու հարցում։ Իսկ ինչ վերաբերում այդ սպառնալիքներին, հա, այստեղ կարծում եմ Ռուսաստանի գլխավոր խնդիրն է կանում դրանում, որովհետև եթե մենք հետևենք քաղաքական ուժերի առաջարկներին իրենց խոսույթին, հիմնականում այդ վախն ու սպառնալիքն է, եթե մենք չանենք սա, Ռուսաստանը մեզ կպատժի սրանով։ Այսինքն դա առհասարակ բացասական ազդակ է։ Այսինքն ոչ մի դրական ազդակ Ռուսաստանի հետ կապված, այ որ եթե մենք լոյալությունը պահենք Ռուսաստանին այն չափով, որով մենք ենք ցանկանում, որտեղ ես չեմ կարծում, թե մենք առհասարակ ինչ-որ թշնամական վարք ենք ցուցաբերում, բավականին լոյալ ենք համեմատած տարածաշրջանի մյուս երկրների էլ, հա, երևի թե ամենալոյալը մենք ենք ամեն դեպքում Ռուսաստանին, եկեք անկեղծ լինենք, հա, Վրաստանն ու Ադրբեջանը շատ ավելի բարդ ու կոշտ հարաբերություններ ունեն իրականում Ռուսաստանի հետ, քան մենք։ Իսկ այս լոյալության հարցը ոնց որ դա քննարկելի բան է։ Բայց առհասարակ ոչ մի դրական ազդակ, ոչ մի դրական առաջարկ ռուսամետ ուժերը չեն ներկայացնում Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, այլ ընդհակառակը դրանք բոլորը բացասական էմոցիաներ են ու սպառնալիքներ են։ Ի տարբերություն այն քաղաքական ուժերի առաջարկի, որոնք իրենց դիրքավորում են ավելի դեպի արևմտամետ հարթակներ, նրանք ընդհակառակը ավելի դրական բաներ են, հա, փորձում ներկայացնել հանրության, այ վիզաների ազատականացում եւ այլն եւ այլն։ Այստեղ էլ դա պիտի հետաքրքիր բախում է էլի լինում այդ բացասական էմոցիաների ու դրականի։ Այսինքն մի դեպքում կներեք, պարոն Հովյան, մեզ ասում են, որ մենք ձեզ կօգնենք, կաջակցենք, որպեսզի հասնեք այս փուլին, ունենաք այս զարգացումը, մյուս դեպքում մեզ միայն սպառնալիք է, որ այ եթե դուք ձեր մեր սպասելի լոյալությունը չցուցաբերեք, կլինի այս պատիժը։ Սա էլ է հետաքրքիր ֆենոմեն, որ ռուսամետ ընդդիմությունը չունի ոչ մի դրական առաջարկ ներկայացնելու հանրությանը, ուստի միայն մնացել է սպառնալիքների լեզուն, որը որ ես չեմ կարծում, թե հանրությունը առհասարակ այդ բացասական էմոցիաները ու բացասական ազդակները ավելի հեշտ անցալում, քան դրականը, բնականաբար ցանկացած հասարակություն, ցանկացած հանրույթ ավելի լավ է տրամադրված դրական ազդակների հանդեպ, քան բացասականի։ Եվ քիչ չեն եղել նման արտահայտությունները, խոսակցությունները, այդ մասին նաև վարչապետն է խոսել, բայց քաղաքասարության որոշ շրջանակներ նույնպես փաստում են, որ հենց ռուսամետ ուժերն են նպաստում, որ Ռուսաստանի վարկանիշի իջնելուն այդ խոսույթով Ռուսաստանին պարբերաբար այդ քողի ներքո ներկայացնելով եւ սրան զուգահեռ մենք նաեւ տեսնում ենք հայտարարություններ Ռուսաստանից։ Դրանց դեռ կանդրադառնանք, բայց արդյոք այս ուժերը նաեւ իսկապես նպաստում են, որպեսզի Ռուսաստանի վարկանիշը ավելի իջնի։ Անկեղծ չեմ կարող դες պնդում անել, բայց ես հայ-ռուսական հարաբերություններում խութեր ստեղծեն։ Ակնհայտ է, որ մեր հետ տեղի ունեցածից հետո, պատերազմից հետո, Արցախի հայաթափումից հետո Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները վերաֆորմատավորման կարիք պիտի ունենային, դա անքննելի բան է արդեն թվում, հա, որովհետև նախորդ տասնամյակների ընթացքում այդ մեր հարաբերությունները Հայաստանի ու Ռուսաստանի գերազանցապես կառուցված է եղել Արցախյան այդ հիմնախնդրի շուրջ։ Իսկն այդ հարաբերությունների դիսբալանսը պայմանավորված է եղել հենց այդ գործոնով։ Հիմա այդ գործոնը այլևս ակտուալ չի, հա, այլևս գոյություն չունի կամ ինչ որ վերափոխվել է, բնականաբար այդ հարաբերություններն էլ տրանսֆորմացիա պիտի ապրեն։ Որտեւ հասկանալի է, չէ, այդ բոլոր զիջումները, որ Հայաստանն անում էր Ռուսաստանին տարբեր ձևերով, հա, քաղաքական, տնտեսական եւ այլն եւ այո, վերածվել էր ինչ որ պահի արդեն Ռուսաստանի կցորդի, համենայնդեպս անկալումն այդպեսին էր, դա ինչ որ բանի դիմաց էր, հա, Արցախի անվտանգության դիմաց էր։ Հիմա եւ գոյություն չունի այլևս այդ հարցը, տրամաբանական է, չէ, դառնում, իսկ ինչի դիմաց պիտի մենք շարունակենք նույն տրամաբանությունը, եթե չկա այն, ինչը մենք ստանում ենք Ռուսաստանից, այսինքն այդ անվտանգության հովանոցը, ասենց ասած։ Հիմա դա գոյություն չունի այլևս։ Ինչի համար ենք մենք այդ զիջումները անում։ Այստեղ
քանի որ պատասխան չունի ընդդիմությունը, ոչ մի առաջարկ չունի, ոնց որ քիչ առաջ ասում էի, ստիպված մնում է արդեն սպառնալիքի լեզուն։ Այլ ոչ թե առաջարկ կա, որ այ մեր անվտանգությունը կապահովի, Արցախի անվտանգությունը կապահովի, այլ հակառակը ինքը կսպառնա մեր անվտանգությանը, այ դրա համար մենք պետքա լոյալություն պահենք։ Այսինքն տրամագծորեն փոխվել է այդ հարաբերությունների ուղղությունները, սպասելիքի փոխարեն սպառնալիք։ Հիմա թե դա վարկանիշի ինչ կորուստի է բերում, արդեն մենք տեսնում ենք քաղաքական process-ների մեջ, էլի։ Իսկ ռուսական կողմի հայտարարությունները ինչի մասին են վերջին շրջանում, պարոն Հովյան, մենք տեսնում ենք, որ քարոզարշավը ինչ սկսել է ամենատարբեր պաշտոնյաներ, այդ թվում Վլադիմիր Պուտինը խոսում են այն մասին, որ Հայաստանը հնարավորինս արագ պետք է կողմնորոշվի ԵԱՏՄ համակարգում է մնում, թե գնում է դեպի ԵՄ, եւ այսպես տողատակում հիշեցնում են, որ քաղաքական համայնքի գագաթնաժողովը միտված էր, այսպես ասած, փչացնել Հայաստանի եւ Ռուսաստանի հարաբերությունները, դա Ռուսաստանի դեմ էր, նաեւ տողատակում հիշեցնում են, որ արևմուտքին Հայաստանը պետք է միայն որպես գործիք Ռուսաստանի դեմ եւ հետո նաեւ Ուկրաինայի փորձներ հիշեցնում Վլադիմիր Պուտինը, արդյոք նորմալ է նման զուգահեռները եւ ինքն իրեն հակասելով, օրինակ Վլադիմիր Պուտինը ասում էր հիշեք ինչ եղավ Ուկրաինայի հետ եւ ինչից դա սկսվեց, Եվրամիության հետ հարաբերությունները սերտացնելուց, այդ ճանապարհը բռնելուց սկսվեց այդ ամեն ինչը։ Ինչպես հասկանալ այս նաեւ տողատակերը, սրանք սպառնալիքներ են, սրանք պարզապես նախընտրական քարոզարշավում ընտրողների տրամադրությունների վրա ազդելու միտում ունեն եւ եթե այդ դիրքավորումը կա, որ Հայաստանը Եվրամիությանը պետք չէ, կարևոր չէ, մենք տեսնում ենք, որ այնուամենայնիվ Ռուսաստանը այսպես ատամներով փորձում է պահել Հայաստանը որպես դաշնակից, որպես իր օրբիտայում գտնվող երկիր, բայց իրենց ինչի է պետք եւ ինչու է Հայաստանը այդքան կարևոր։ Ռուսաստանի իրավիճակն էլ պիտի հասկանան, տարածաշրջանում խնդիրներ ունեն, տարածաշրջանն ասելով նկատի ունեմ ավելի մեծ համատեքստը, հա, այդ հետ-սովետական տարածությունը, ակնհայտաբար խնդիրներ գոյություն ունեն, Ուկրաինայի հարցը թողենք մի կողմ, բայց կենտրոնական Ասիայում էլ ինչ որ իրադարձություններ են տեղի ունենում, այսինքն իրադարձություններ են տեղի ունենում, այլ կենտրոնական Ասիան էլ փորձում է ինչքան հնարավոր է ավելի շատ իր անկախության չափաբաժինը մեծացնի, նույնը վերաբերում է հարավային Կովկասի երկրներին, ինչով է դա պայմանավորված, պայմանավորված, որ Ռուսաստանն իր ռեսուրսների առյուծի բաժինը գնալով ավելի ու ավելի շատ ուղղորդում է դեպի ուկրաինական ճակատ, հետևաբար այդ բաց տեղը պետությունները փորձում են լրացնել իրենց անկախությամբ, իրենց ինքնիշխանությամբ այդ տեղը լրացնում են, որը որ Ռուսաստանի համար իհարկե իրավիճակի փոփոխություն է, ջղաձգումներ կան, որովհետև ամեն դեպքում իրենք համարում են այդ հետ-սովետական տարածությունը իրենց ազդեցության գոտի, եւ ինչ պիտի անի ինքը այդ ազդեցության գոտին պահելու համար, հա, ռեսուրս պիտի ծախսի, ինչ որ զիջումներ անի, այսինքն պիտի ինչ որ ձև փորձի այդ տարածությունը պահի։ Բայց իրենք միայն սպառնում են։ Հա, այստեղ եմ ուզում էլի գամ։ Հիմա եթե իրանք ամբողջ ռեսուրսները դրել են ուկրաինական ֆրոնտի վրա, այսինքն ասած բլիթ այլևս չունեն տան կենտրոնական Ասիայի կամ հարավային Կովկասի երկրներին, երևի մենակ Ադրբեջանը տեղից շահեց, երբ որ բլիթի տեսքով Արցախը ստացավ, այսինքն ինչ որ մի բան, ինչ որ մեկին պիտի տա լոյալության դիմաց Ռուսաստանը։ Հիմա Հայաստանի դեպքում բնականաբար Ռուսաստանի համար ամենաէժան ու հեշտ տարբերակը դա իշխանափոխություն անելն է հայաստանյան ուժերով ու դրա դիմաց լոյալություն ստանալ։ Այսինքն դա ամենաէժան տարբերակը կլինի Ռուսաստանի համար, եթե իշխանափոխության տեսքով Հայաստանում բերի իրեն լոյալ ուժերի եւ այսպիսով այդ հարցը լուծի ու Հայաստանին ոչ բլիթ չտա կոպիտ ասած, էլի, որովհետեւ հակառակ պարագայում ստիպված է լինելու ինչ որ բան նաեւ զիջում անի Հայաստանին, հա, այդ լոյալության դիմաց, դա կլինի, չգիտեմ, երկաթգծի կոնցեսիայի տեսքով, ինչ որ տարբեր շատ բաներ կան, հա, որ ստիպված ինքը կլինի զիջում անի, դիմացի ինչ որ բան ստանալով, բայց եթե կա դրա ձրի եւ եթե չասեմ ձրի, բայց ամենաէժան տարբերակը անել իշխանափոխություն, եթե ստացվել նաեւ ստիպել այդ ֆինանսական կարողություն ունեցող մարդկանց իրենք էլ այդ ծախսերը անեն, իհարկե շատ լավ կլինի իրենց համար։
բնականաբար Ռուսաստանը ամեն գնելով փորձելու է այդ էժան տարբերակը անի ու Հայաստանին առանց ոչ մի բլիթ տալու ստանա դրա դիմաց իր լոյալությունը։ Օրինակ Ադրբեջանի դեպքում նա դա չի կարա անի։ Ադրբեջանին պիտի զիջումներ անի, որպեսզի ստանա լոյալություն։ Օրինակ պիտի Արցախը տա, օրինակ պիտի, այսինքն որ թե Արցախը տա, այլ լոյալ գտնվի այն փաստի հանդեպ, որ Ադրբեջանը Արցախը վերցնելու է, հա, ոնց որ եւ մենք տեսանք։ Վրաստանի դեպքում էլ ինչ որ զիջումներ պետք է անի, Կենտրոնական Ասիայի դեպքում էլ պիտի ինչ որ զիջումներ, այսինքն մի բան պետք է ինքը տա։ Հիմա մեր դեպքում ինքը փորձում է դանի ձրի, սենց ասած։ Ու իր գործիքը Հայաստանյան այդ քաղաքական ուժերն են, որոնք առաջարկում են Ռուսաստանի իշխանությունը վերցնեն, դրա դիմաց տան լոյալություն։ Այ այստեղ եմ ես տեսնում բան Ռուսաստանի շահագրգռվածությունը, թե ինքը ինչի է ամեն գնով փորձում նպաստել Հայաստանում իշխանափոխությանը, որպեսզի էժան ստանա այդ զիջումներն ու լոյալությունը իր հանդեպ։ Իսկ ամեն գնով ասելով ինչ ենք հասկանում, պարոն Հովյան, ինչ կարող է տեղի ունենալ, ինչ քայլերի է պատրաստ թե ռուսական կողմը, թե պրոռուսական ուժերը, հակակոռուպցիոնի բացահայտումները մենք վերջին օրերին առնվազն տեսնում ենք, դրանք արդեն սերիա հիշեցնող ինչ որ բաներ են, որ պարբերաբար հրապարակվում են, բայց էլ ինչ սպասել։ Այսինքն սա այն ամենն է, ինչ կարելի է ակնկալել։ Իսկ կարծում Ռուսաստանը ինչը որ իր կարծիքով կմարսի, դա կարա փորձի անել։ Այստեղ հարցը նա թե մեր պետական ապարատը, հա, այդ պետական մեքենան ինչքանով ինչին կարա դիմադրություն ցուցաբերի, որտեվ եթե ռուսական կողմը, հա, կամ այդ ռուսամետ թևերը կարծեն, որ X արարքը կարան մարսեն, հա, հեղաշրջումը կարան մարսեն, կփորձեն, եթե կարծեն, որ զինված ընդվզումը կարան մարսեն, դա էլ կփորձեն։ Այսինքն ավելի շատ կախված է նրանից, թե մեր պետությունը ինչ դիմադրողականություն ունի, թե չէ, եթե դիմադրողականությունը չեղավ, հակառակ կողմը ինչը որ կարա մարսի, դա էլ փորձելու է անել։ Տնտեսական լծակները մենք տեսնում ենք ջերմուկի սահմանափակում, օզոն, վալպերից, սրանք շարունակվելու են։ Դե դա կարա նաև վերաբերի տնտեսական սահմանափակումներին, դա էլ եմ ասում, կարա վերաբերվի ինչ որ զինված հեղաշրջման փորձերին, եթե ասում եմ իրենք տեսնեն, որ այդ դիմադրողականությունը այնքան քիչ է, որ իրենք դա կարող են մարսել։ Ստե ավելի շատ մեր դիմադրողականության հարցն է, քան թե նրանք ինչ են պատրաստ անելու։ Պատրաստ են անելու նրան, ինչ որ կկարողանան։ Մեր դիմադրողականության հարցն է արդեն։ Պետդուման 2 օր առաջ օրենքի կարգավորում է ընդունել պարոն Հովյան, ըստ որի իրենց զորքերը կարող են միջամտել երրորդ երկրում իրենց քաղաքացիների, այսպես ասած, իրավունքները պաշտպանելու տեսակետից, օրինակ ասում է, եթե նրանք հետապնդվում են, ամենատարբեր քրեական գործեր կա նրանց վրա, ընդհուպ նաև միջազգային ամենատարբեր դատական ատյանների կողմից, որոնք Ռուսաստանը չի ընդունում։ Նախ ինչպես հասկանալ այս օրենքի ընդունումը, հատկապես հաշվի առնելով, որ Հայաստանում գոյություն ունի 102-րդ ռազմաբազան, արդյոք ռազմաբազան կարող է գործի դրվել, այսպես ասած, Ռուսաստանի քաղաքացիներին պաշտպանելու համար։ Ձեր ասածը նորից ամենապնդում է իմ նախորդ միտքը, որ ինչը հնարավոր կլինի մարսել, դրա համար ինչ որ հիմնավորում կգտնվի։ Այստեղ հարցն է իր այդ գործողությունը, որը, չգիտեմ, հիպոթետիկ գործողությունն է, կարան մարսեն, թե չեն կարան մարսեն։ Թե չէ Այսինքն կներեք, եթե հնարավորություն ունենան Սամվել Կարապետյանին, եթե մտածեն, որ իրանք հաջողություն կգրանցեն, իհարկե կարող են փորձել։ Իսկ ձևակերպումները միշտ կարելի է գտնել։ Ուկրաինայի դեպքում գտնվեց, չէ, ձևակերպումները, չնայած նրան, որ այդ հարձակումից մի շաբաթ առաջ ասում էին, դա խելահեղություն է, ինչի մասին եք առհասարակ խոսում։ Այսինքն հույսը դնել նրա վրա, որ ինչ որ իրավական մեխանիզմով կամ ձևակերպում իրանք չեն ունենա ինչ որ գործողություն անելու, դա միամտություն է։ Պարզապես պետք է հասկանալ, թույլ չտալ կամ ասինքն այդ պատոհանները փակել, ինչ որ հաջողություն արձանագրելու։ Եթե իրանք կարծեցին, որ հաջողություն կարձանագրեն, անպայմանորեն կփորձեն։ Իսկ դրա համար ձևակերպումներ միշտ կարելի է գտնել։ Օրես իրազեկ քաղաքացիների միավորումը նաև ահազանգում էր այն մասին, որ 102-րդ ռազմաբազայից առնվազն մի քանի զինվորականներ արդեն ահազանգել են, որ այնտեղ փորձում են իրենց կարծիքի վրա ազդել, նաև միջամտությունների միջոցով ուղղորդել, որ հունիսի 7-ին հստակ անձի եւ հստակ ուժի համար քվեարկեն, եւ այս ամենը արվում է ուղղափառ եկեղեցու
ծառայողի Հայ Տիմոֆեյի միջոցով, ինչպես հասկանալ նաև այս միջամտությունները արդյոք սրանք շարունակվելու են կամ նման դեպքերի մասին էլի ենք լսելու, որովհետև մենք օրերս էլ տեսանք, որ Գարեգին Բ-ն հյուրընկալվել էր օլիգարխ Սամվել Կարապետյանի տանը, իր հայրապետական օրհնությունն էր բերել, այսինքն եկեղեցին այս դեպքում էլ հստակ իր դիրքավորումը ուղիղ առանց կաշկանդվելու ցույց է տալիս։ Դե ակնհայտ է դա, որ ռուսամետ քաղաքական ուժերը փորձել են իրենց ամբողջ ռեսուրսները կոնսոլիդացնել, առավել շատ քվե ստանալու նպատակով, եթե նույնիսկ հույս չունենան այս փուլում իշխանափոխություն իրականացնել, գոնե այն ազգային ժողովում ընդդիմության դերակատարումը իրենք ստանձնեն, հույս ունենալով, որ ինչ որ իրադրության փոփոխության դեպքում իշխանության փոխարինողը իրենք են լինելու։ Բնականաբար ինչ ռեսուրս ունեն, փորձելու են օգտագործեն, փորձելու են կիրառեն, բավականին դրա փորձը ունեն, հա, 20 տարի իշխանության են եղել, էդ էլ պիտի հաշվի առնել, որ մարդիկ են, իրար ճանաչում են, մեկը մեկին լավություն արես, մեկը մյուսին պաշտոնյա նշանակել, այդ կապերը հո չեն վերացել, այդ բոլորը գոյություն ունի, ինչ որ մեկին պարտքա, հա, տենց բարոյական առումով, կան ռեսուրսներ, որոնք որ փորձելու են իշքան հնարավորինս շատ օգտագործել։ Հիմա թե պետությունը իշքան ռեսուրս ունի այդ ոչ օրինական process-ների դիմացն առնելու, կտեսնենք արդեն երևի հունիսի 7-ին էլ ինչքանով է ստացվել ու ինչքանով չի ստացվել, բայց իհարկե անհանգստացնող են այդ խոսակցությունները, թե դրա որքան մասն է գաղտնալսված, որքան մասը գաղտնալսված չի, մենք չգիտենք։ Հիմա չեմ ասի հույսը, բայց հարցը մնացել այն, թե պետությունը ինչ դիմադրողականություն ունի դրա դեմ առնելու համար։ Եթե պետությունը առհասարակ դիմադրողականություն չունենա, բնականաբար կանեն նենց ոնց որ արել են 20 տարի, հա, այդ գումարները բոլորին կբաժանեն, ընտրաթերթիկները կտանեն, կլցնեն այդ արկղերի մեջ, վերջում էլ իրանց ուզած թիվը կգրեն։ Եթե պետությունը դիմադրություն չցույց չտաս, դե ամբողջ հարցերը պատտվում են դրա շուրջ, թե պետությունը ինչ դիմադրողականություն ունի առհասարակ այս վերջի տարիներին, ինչ ռեսուրս է կուտակել, ինչ հմտություններ է ձեռք բերել այդ ամեն ինչի դեմ առնելու համար, արդյոք դա բավարար են, թե բավարար չեն, այս է հարցը։ Իսկ այդ հարցի պատասխանը երբ կստանանք մենք, պարոն Հովյան, հունիսի 8-ին, թե պետությունը ինչ դիմադրողականություն ունի նկատի ունեմ քիչ։ Դե հա, այդ հունիսի 7-ին, 8-ին արդեն ակնհայտ կլինի, էլի, որովհետև զուտ քաղաքական առումով ու բովանդակային առումով ակնհայտ է, որ Սամվել Կարապետյանի ուժը այդ հանրայնությունը չունի, այդ կենտրոնական դիրքը չի գրավում քաղաքական process-ների մեջ, առհասարակ ոչ մի միտք չի գեներացնում, այսինքն ինքը պարզապես հերթական մի շարքային կուսակցություն է, ոնց որ մնացած բոլորը, այսինքն չեն կարող, չի ասենք, որ այս Սամվել Կարապետյանի ուժը մինես դոմինանտ է քաղաքական երկնակամարում, որ անգամ իշխանությունը չի կարող իր օրակարգերի դեմն առնի, այսինքն ոչ մի օրակարգ այնտեղ գոյություն չունի։ Այսինքն պետք դա նկատելի է արդեն, որ Սամվել Կարապետյանին չի հաջողվում, չես կարող, չէ՞, համեմատենք օրինակ 2008 թվի Տեր-Պետրոսյանի թելադրած օրակարգերի հետ։ Ամբողջ քաղաքական process-ը պատտվում էր Տեր-Պետրոսյանի ստեղծած օրակարգի շուրջ։ Այսինքն ընդդիմության օրակարգի շուրջ էր պատտվում ամբողջ քաղաքական process-ը։ Հիմա ակնհայտ է, չէ՞ որ դա գոյություն չունի։ Նույնիսկ ընդդիմության մեջ չենք կարող ասենք, որ ամբողջ ընդդիմությունը պատտվում է Սամվել Կարապետյանի շուրջ։ Եթե չկա այդ մեծ կոնսոլիդացիան ու ասենք ամբողջ հանրությունը իր ուշադրությունը չի սևեռել այդ մարդու խոսքի, այդ մարդու թելադրած օրակարգերի նկատմամբ, դա նշանակում է, որ ակնհայտ է զուտ քաղաքական առումով ինքը չի կարալու այդ հաջողությունն արձանագրի։ Այստեղ մնում է հարցը, թե այդ ոչ օրինական ճանապարհներով ինքը ինչ հարցեր կարա լուծի, կարա թե չի կարա, ու պետությունը դրան ինչ դիմադրողականություն ցույց կտա, այստեղ է մնում բանը։ Իսկ մրցակցություն կա Ռոբերտ Քոչարյանի ու Սամվել Կարապետյանի ուժերի միջև, թե այնուամենայնիվ երկուսն էլ գործում են նույն նպատակի համար, որովհետև վերջին շրջանում տպավորություն է, որ այսպես փոխադարձաբար միմյանց փորձում են նաև այսպես փոքրիկ աջակցություններ ցույց տալ, sense ճակերտավոր ասած, եւ ինչ որ իմաստով նաև խանգարել։ Իհարկե ինչ որ մրցակցություն գոյություն ունի իրանց մեջ, բայց այդ մրցակցությունը գոյություն ունի ավելի շատ այդ արտաքին դերակատարին հաճոյանալու, այդ արտաքին դերակատարի մոտ ավելի մեծ կշիռ ցույց տալու համար,
քան, ասենք, հանրության համար ինչ որ ազդակներ ուղարկեն հանրությանը, որ այն մենք ավելին ենք, առավել ենք, ավելի լավ կարանք անենք սա կամ ավելի վատ կարանք անենք նա։ Պես որ այդ մրցակցությունը իհարկե գոյություն ունի, բայց ակնհայտ է, որ իրանց գաղափարական ուղղվածությունը առանձնապես ոչ մի տարբերություն չկա իրար մեջ, հա, որ մարդկանց կգնացած ինչ տարբերություն Ռոբերտ Քոչարյանի գաղափարների ու Սամվել Կարապետյանի գաղափարների միջև, չգիտեմ, ինչ պետք է նշեն, հա, առանձնապես ոչ մի տարբերություն գոյություն չունի գաղափարական։ Դա խոսում է այն մասին, որ իրանք եւ համագործակցության ներուժ ունեն, իսկ մրցակցությունները ավելի շատ տենց քաղաքական մարդկային կապիտալի ինչ որ այս տիպի մրցակցության մասին է խոսքը, քան թե գաղափարական մրցակցություն այնտեղ չկա։ Բայց այնուամենայնիվ մեկ տարբերություն կա, պարոն Հովյան, վերջին 5 տարում առնվազն Ռոբերտ Քոչարյանի ուժը խորհրդարանում էր եւ մենք հիշում ենք, թե ինչ խոստումներով եւ ինչ ծրագրով էր խորհրդարան մտել 2021 թվականին։ Հիմա Ռոբերտ Քոչարյանը նորից հայտարարում է, այսպես էլի պիտի կրկնեմ իր բառերով ասած, կռացնելու, կզցնելու մասին։ Նորմալ է այս պարագայում մտնել նման դիսկուսի մեջ։ Այն դեպքում, երբ ստացվում է 2021 թվականի իրենց առջև դրված խնդիր իրենք չեն կատարել, այն է Նիկոլ Փաշինյանին հեռացնել իշխանությունից։ Դարեք մի հատ փորձենք իր դիտանկյունից, հա, հարցին նայենք։ Այդ ավելի չափավոր ընդդիմադիր զանգվածին տպավորությունն է, որ իր կողմն է քաշում Սամվել Կարապետյանը, որովհետև իրանց թևի խոսույթն էլ ավելի մեղմ, իրանք չեն խոսում դատելու կամ կախելու մասին, խոսում են գործազուրկ դարձնելու մասին, չգիտեմ, թմբուկահարի աշխատանք տալու մասին, այսինքն ավելի այդպես մեղմ են, հա, իրանց խոսույթը ու այդ զանգվածին իր կողմ քաշում է Սամվել Կարապետյանը։ Հիմա ինչ պիտի անի Ռոբերտ Քոչարյանը այդ դաշտում ոնց որ ինքը պարտվում է, հա, այդ չափավոր դաշտում, ստիփված պետք է մտնի ավելի ծայրահեղական խոսույթի մեջ, այսինքն սրի ավելի իրավիճակը, ավելի կոշտ բառեր օգտագործի ու փորձի այն ռադիկալ տրամադրված ընտրողներին քաշի իր կողմը։ Այսինքն դա ավելի շատ քաղաքական տեխնոլոգիայի հարց է, հա, իր այդ տեղ մտնելը, որտեղ այն մյուս դաշտում, այդ չափավոր ընդդիմադիր լինելու դաշտում ինքը պարտվում է իր այդ ընտրողը ավելի հակված է դեպի Սամվել Կարապետյանը։ Հիմա ինքը պետք է սրի իրավիճակը, որ գոնե ծայրահեղականներին տանի։ Իսկ այս պահին այդ ընդդիմադիր, այդ նախկինական, այդ ռուսամետ, այդ դաշտում ավելի ծայրահեղ ուժ չկա այս պահին, քան Ռոբերտ Քոչարյանն ու ինքը ավելի ու ավելի է սրելու իրավիճակը, որ գոնե այդ մասը ծայրահեղականներին իր կողմը քաշի։ Եվ Ռոբերտ Քոչարյանը հայտարարում է նաև, որ օրինակ Նիկոլ Փաշինյանը ատում է այն սեգմենտին, ովքեր չեն կռացել, ովքեր չեն կոտրվել, ովքեր ազգային ինքնությանը չեն դավաճանել, ինչպես հասկանալ նաև այս հայտարարությունները եւ անցյալի մասին խոսակցությունը առհասարակ, պարոն Հովյան։ Մենք տեսնում ենք, որ քաղաքական ուժերը միմյանց հետ բանավիճում են նույն Քոչարյանը։ Օրինակ Միեդի հայտնի վճռից հետո տպավորություն կար, որ գոնե առնվազն Քոչարյանը չի շահարկի, բայց երեք Քոչարյանը կրկին դրանում անգամ մեղադրում էր Նիկոլ Փաշինյանին։ Այսինքն բոլոր մեղադրանքները, բոլոր դիսկուսները էլի անցյալի մասին են, անցյալի իրադարձությունների մասին են, ինչու այնուամենայնիվ ընդդիմությունը եւ կամ թեկուզ իշխանությունը դեռ չեն կտրվում այդ անցյալի ստվերից, այսպես ասեմ։ Իսկ ուրիշ ինչ առաջարկել Ռոբերտ Քոչարյանը։ Ռոբերտ Քոչարյանն առաջարկելու է այն, ինչը որ ինքը կարողացել է անել, ինքը ինչը կարողանում է անում, ինչը իր քաղաքական բովանդակությունն է։ Առաջարկել Ռուսաստանի օգնությամբ, Ռուսաստանի կցորդ դառնալով տարածաշրջանում իրանց ասած թուրքական տարրի դեմ գործիք լինել։ Էս այդ մարդու քաղաքական բովանդակությունը, այդ է ինքը արել իր նախագահության ժամանակահատվածում, ուրիշ բովանդակություն այդ մարդը չունի, բայց ինչ առաջարկ, ինքը առաջարկելու անել այն ինչ որ արել է 10 տարի։ Ու ելի նորից եմ կրկնում, դե էլեկտորատի խնդիր գոյություն ունի։ Ինքը անընդհատ ավելի ու ավելի կոշտ է խոսել, որտեղ ուրիշ տարբերակ չունի, որտեղ մնացած էլեկտորատը զբաղված է արդեն, Սամվել Կարապետյանը վերցրել է արդեն ու իր կողմն է քաշում։ Հիմա ինչ անի Ռոբերտ Քոչարյանը։ Ստիփված պետք է աշխատի այն ծայրահեղական կոնտինգենտի վրա, հա, ասի, չգիտեմ, կկախենք, կդատենք, սա կանենք, կհարցակվենք, Արցախը կվերցնենք սևերից, այսինքն ինքը ինչքան հնարավոր է ծայրահեղականացնելու է, որ գոնե այդ ձայները տանի։
Թե չէ ինքը ընդհանրապես ձայն չի տան, իր բոլոր ձայները կգնա Սամվել Կարապետյանին։ Թե քաղաքական տեխնոլոգիայի հարցը ավելի շատ, քան թե ասենք ինչ որ իրանք հենց տենց էլ մտածում են կամ բան են անում։ Պարոն Հովյան, իսկ կան մարդիկ, որոնք հավատում են այդ սցենարին, նույն այդ քարտեզն են ծաղրում, ասում են, որ դա մենք չենք պարփակվելու դրա մեջ, դա մեզ սահմանափակում է, մենք կգնանք, ինչպես դուք ասացիք, կկռվենք, Արցախը հետ կբերենք։ Մարդիկ հավատում են դրան հիմա։ Որովհետև մենք վերջին 30 տարիների այս զարգացումները տեսել ենք եւ ստացվում է նույն շրջափուլի մեջ ենք մտնում նորից։ Գիտեք, պարտադիր չէ, որ հավատան։ Շատ շատերի համար այդ խոսույթը իրանց կերպարի մի մասն է։ Հիմա առհասարակ իրանք գուցեև կարծում են, որ քաղաքական process-ների վրա իրանք ազդեցություն չունեն, բայց քեֆի սեղանակիցների վրա իրանք ազդեցություն ունեն։ Իհարկե շատ ավելի լավ է այդ մեծ սեղանի շուրջը վարձնալ, կենաց խոսալ, Կիլիկիայից խոսալ, չգիտեմ, ասենք թուրքերին հայհոյել եւ այլ, այսինքն մարդը կարա դա պարզապես օգտագործի իր կերպարը ամրապնդելու համար, ասի, այ ես անհանդուրժող մարդ եմ, հա, թուրքական տարին եւ այլին, ես հայրենասեր եմ եւ այլն, իր Ալիևը դողում էր ինձանից։ Ալիև մենակ Ռոբերտ Քոչարյանին չի վերաբերում, դա ընտրողներին էլ է վերաբերում։ Մարդիկ կան, որ իրանք կարծում են, որ քաղաքական process-ներին ազդեցություն չունեն, ասենց թենես Նիկոլ Փաշինյանը օրինակի համար հաղթելու է, իմ վիճակը լավ է, իմ բիզնեսը նորմալ աշխատում է, փոքր օրինակ խանութ ունեմ եւ այլն, բայց եթե որ հավաքվում ենք, սեղանի ենք նստում, այնչից պետք է խոսանք։ Իսկ դուր է գալի, որ ես վերցնում եմ բաժակ ու խոսում եմ Սևրից, խոսում եմ սրանից, խոսում եմ նրանից։ Ինքը կարա մենակ այդ իր կերպարը ամրապնդելու համար, ինքը տենց ծայրահեղական դիրք բռնի։ Դա էլ պիտի հասնենք, մենակ հավատալու հարց չի։ Կերպարի հարցեր գոյություն ունի, շատերը դա օգտագործում են զուտ իրանց կերպարը սնելու համար։ Իսկ այդպիսի մարդիկ բոլորի շրջապատում էլ կան, չէ՞։ Իսկ ինքը կարող չհավատա դրան առհասարակ։ Ինքը շատ ուրախ լինի, որ Նիկոլ Փաշինյանը ընտրվի, որտեղ իր խանութի գործերը լավ է գնում։ Ամեն ինչ նորմալ է իր մոտ, հա։ Վիզա ունի, ունի, գնում են արտասահմանում հանգստանում են, գալիս են իրանց երեխեքին ուղարկում են սովորել։ Իր համար ամեն ինչ նորմալ է։ Բայց իր կերպարը պետք է ինչ որ ձև սնի ինքը, որ ինքը տենց հայրենասեր ու տենց անզիջում դեմք է։ Այսինքն Նիկոլ Փաշինյանի կերպարը այդ իմաստով ընկալելի չի, պարոն Հովյան, երբ Նիկոլ Փաշինյանը ասում է պիտի կտրվել պատմություն, այո, պիտի սովորել, իմանալ, հետևություններ անել, բայց իրականը սա է մեր սահմանները, պարբերաբար նշում է սահմանները եւ այդ քարտեզը, որ շատերին այսպես ինչ որ իմաստով նաեւ ջղաձգում է անդիմադիր շրջանակներին։ Գիտեք, Նիկոլ Փաշինյանը իր կերպարով այդ ծայրահեղական անդիմադիրների համար էլ է շատ հարմար կերպար։ Իսկ իրանք ասենց ասած պարտավորություն չեն վերցնում այն մկների ժողովի ասած զանգը տանեն կախեն։ Նիկոլ Փաշինյանը կանի ինչ որ անում է, իրանք կմնա միայն հայհոյել Նիկոլ Փաշինյանին ու ասել այ մենք ուզում ենք զանգ տանենք, զանգը կախենք, այ Նիկոլ Փաշինյանը մեզ թույլ չտվեց։ Իրանք էլ է շատ հարմար դա։ Այսինքն մենք ուզում ենք Արարատը պահենք։ Մենք ուզում ենք Նիկոլ Փաշինյանը անի ինչ որ անում է, բայց նաև թույլ տա, որ մենք հայհոյենք ու ասենք մենք ուզում ենք Արարատը այսպես հետ բերենք, չգիտեմ, Արցախը եւ այլն, թողի որ գոնե ասենք։ Դա մեր կերպարի համար շատ հաճելի է, բայց Նիկոլ Փաշինյանը անպայման թողանի այն, ինչ որ անում է, որովհետեւ եթե ինքը չանի, մենք ենք ստիպված լինելու մեր խոսքերի համար պատասխան տանք, իսկ դա աղետի կարա բերի։ Այնպես որ ավելի լավ է թող Նիկոլ Փաշինյանը անի այն, ինչ որ անում է, բայց նաև մեզ մի քիչ հնարավորություն թույլ տա հայհոյելու։ Եվ վերջում այս դիսկուսիոն որտեղ է Հայաստանի Հանրապետության քաղաքացին, արդյոք սա քաղաքացու մասին է նաև, որտեղ է նրա շահը։ Շահերը տարբեր են, ընդհանրական քաղաքացի ասել չի լինելու։ Հունիսի 7-ին մենք կտեսնենք այդ ընտրությունները նաև մասնակցայնության մասին, թե հանրության որ շերտը ինչ քաղաքական ուժերի տեսքով ու դեմքով է ներկայացված ազգային ժողովում։ Հիմա հունիսի 7-ի պատկերը ցույց կտա, թե մեր քաղաքացիներն էլ այդ ֆրագմենտալ կերպով, թե ինչ ձև է ներկայացված ազգային ժողովում, ում դեմքերով, ում միջոցով։ Էսա ամսի 7-ին կտեսնենք այդ։ Պարբերաբար այսպես երկընտրանքներ է առաջարկվում։ Խաղաղություն ու պատերազմներ, հետո ամենատարբեր պետություն ունենալ, չունենալ, ինքնիշխանություն ունենալ, չունենալ։ Ըստ ձեզ ինչ երկընտրանք է այստեղ դրված, ինչի միջև է ընտրում քաղաքացին։ Քաղաքացին ընտրելու է հակամարտության էջը փակելու ու չփակելու միջև էսա։ Շատ կարճ ու կոնկրետ սա է։ Հա, ուրիշ մեծ բաներ տեղ չկան, այդ հակամարտության էջը մենք փակում ենք, թե չենք փակում։
Շնորհակալ եմ, պարոն Հովյան։ Ես եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, որ զրուցակիցս արձակագիր Հայկ Հովյանն էր, կհանդիպենք։